տարբեր ճամբարներին պատկանող ֆեյքեր կան եւ ինչու են հենց կենտրոնացել Գագիկ Սողոմոնյանի վրա եւ ինչու երբեք այսպես ասած իշխանամետ ֆեյքերի մասով որևէ գործողություններ տեղի չեն ունենում։ Այո, ես վստահ չեմ, որ իշխանամետ ֆեյքերի առումով գործողություններ տեղի չեն ունենում։ Մենք հաճախ տեսնում ենք, որ լավ պարգևատրումներ են ստանում տարբեր նախարարությունների աշխատակիցներ, ավելի քան համոզված են, որ պարգևատրման հիմնական նպատակ այն է, որպեսզի իրենց լավ ծառայեն, և քանի որ նաև սուտն ու կեղծիքն է այս իշխանության հիմնական գործիքը, ուրեմն դրա համար իրենք պարգևատրվում են։ Ես իսկապես չգիտեմ ինչու են կենտրոնացել կոնկրետ այս ֆեյքի վրա, որովհետև ենթադրում եմ, որ պատճառը այն է, որ շատ վիրավորվում են այդտեղից, նաև որքան հասկանում եմ, հաճախ բավական լավ տեղեկացված է լինում այդ ֆեյքը, այսինքն գրում է բաներ, որոնք հետագայում կյանքի են կոչում, բայց ամեն դեպքում ես կարող եմ ավելի քան համոզված ասեմ, որ հիմնական խնդիրը, որ փորձում են լուծել իշխանությունները, դա հանրության ձայնը լրացնելն է, դա իրական օրակարգերից մարդկանց ուշադրությունը շեղելն է, և ֆեյք իրականության մատուցմամբ Նիկոլ Փաշինյանի իշխանության ամրապնդումը դավաճանի։ Սա է իրենց գործողությունը, այս տրամաբանության մեջ է տեղավորվում նրանց թե հետապնդումները այն մարդկանց, ովքեր իրապես կարող են քաղաքականություն մշակել երկրի համար, ովքեր կարող են լուծումներ առաջարկել Արցախի ստեղծված իրավիճակից դուրս բերելու համար, եւ պարգեւատրում են նրանց, ովքեր ըստ էության աշխատում են պետության շահը պաշտպանող փորձագետների քաղաքական ուժերի դեմ։ Լավ, ինչու՞ լրացնել Ադրբեջանին ամենօր կոպիտ հարվածներ տեղեկատվական դաշտում հասցնող մարդուն կամ թիմին, ինչու՞ լրացնել։ Դե կարծում եմ, որ պատճառը շատ պարզ է, ակնհայտ է, որովհետև այս պայդուրությամբ Նիկոլ Փաշինյանը այդ դավաճանական այս իշխանությունը համագործակցում է Ադրբեջանի հետ, ինչո գաղտնի բաներ են պայմանավորվում, այդ գաղտնի պայմանավորվածության շրջանակներում տարածներ են զիջում ադրբեջանցիներին, ինչո հնարավորություններ են բացում կամ ճանապարհներ են բացում, որպեսզի Սյունիքով աշխատեն, և այն մարդիկ, ովքեր դրա փոխարեն դեպ նաև աջակցություն են ստանում տեղեկատվական քարոշչական տարբեր առումներով, վերջին Էրդողանի երեք նորից անդրադարձել էր մեր զարգացումներին, և բնական է, որ այս դեպքում գործում է իմ թշնամի սկզբունքը, այսինքն իրենք փորձում են չեզոքացնել այն մարդկանց, ովքեր կարող են բացահայտել դավաճանական գործողությունների էությունը, և երկրորդը չեզոքացնում են այն մարդկանց, ովքեր խնդիր են առաջացնում թուրք-ադրբեջանական քաղաքականության համար մեր տարածաշրջանում։ Արա Սաղաթելյանը, այո, առաջամարտիկներ, և երեք լավ ֆիլմ տեսա, Վերնագիրը լավ էին ընտրել, որ տեղեկատվական զորքերի հրամանատարը։ Մարդը տարիներ շարունակ, այո, հա, ձեր պարատիվի, այո, մարդը տարիներ շարունակ եղել է հրամանատար, տարիներ շարունակ հաղթանակներ է ապահովել մեզ համար, և այն պահից սկսած, երբ որ այդ աշխատանքը չի տարվել, մենք սկսել ենք կորցնել։ Սկզբից տեղեկատվական քարոշչական դաշտում ենք կորցել, հետո դիվանագիտությունն է ոչնչացել, ցավոք սրտի վերջի փուլում նաև բանակի ձախողումները։ Thank you.